Արսեն Արշակյանը անցած տոների 24 ժամյա լարված ծառայությունն է ամփոփում՝ մահվան ելքով 4 ավտովթար ու տուգանային հրապարակ տեղափոխված 8 մեքենա։ 2019-ին նույն ժամանակահատվածում տրանսպորտային պատահարները 9 մարդու կյանք էին խլել։ Ներողամտությունը բացառվեց բոլոր այն վարորդները, ովքեր փորձեցին կոպտորեն խախտել երթևեկության կանոնները, ստեղծելով անհարմարություններ երթևեկության այլ մասնակիցների նկատմամբ։ Միանշանակ ենթարկվեցին վարչական պատասխանատվության։ Ծառայությանը եղել ողջ անձնակազմը շարքայինից մինչև գումարտակի հրամանատար։ Անձամբ եղել եմ վթարի վայրում, վարորդը վթարի հետևանքով չէր մահացել, դա ընդհանրապես սրտի կաթված էր ստացել, եղել էր, բախվել էր մեկ այլ տաքսի մեքենա։ Երթևեկության կանոնները խախտած վարորդների նկատմամբ խիստ են եղել, բայց հաշվի են առել ամանորյա տրամադրությունը։ Գինովցած վարորդների բոլոր ուղևորներին տեղ են հասցրել, իսկ մեքենան տուգանային հրապարակի փոխարեն բակ տարել։ Երկու դեպք ենք ունեցել, այդպեսի որ տեղափոխել ենք տուն։ 4 խմած վարորդ ենք հայտնաբերել, բայց 2-ն է տեղափոխվել տուգանային հրապարակ։ Տոներից հետո էլ զգոնությունը չեն թույլատրելու 2013-ին ճանապարհների անվտանգությունը կհսկեն նոր շարժական տեսախցիկներն ու արագաչափերը։ Փողոցներում միանգամից այդպիսի 10 խումբ կհերթապահի։ Մինչև փետրվարի 15-ը արդեն նրանք գործարկվեն։ Տեխնիկական հսկողությունը կընդլայնվի նոր տարում, ապակիների մքեցումը ստուգող սարքեր էլ կգործարկվեն։ 25%-ից ավելի մքեցված ապակիներով մեքենաների վարորդները կտուգանվեն։ Արսեն Դումանյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։